Սանիթեքը խոստանում է, անցած ամանորին մի քանի օր տևած քաոսային վիճակը չի կրկնվի, տոնական օրերին աշխատելու են շուրջօրյա։ Սանիթեք ընկերությունն ամփոփում է տարվա ընթացքում կատարված աշխատանքները։ Երևանի 12 վարչական շրջանների սպասարկում 1000-ից ավելի աշխատակիցներ, միջազգային չափորոշիչներին համապատասխանող ավելի քան 150 մեքենա սարքավորումներ, եվրոպական արտադրության 8400-ից ավելի աղբամաններ ու Երևանում 1 տարվա ընթացքում ավելի քան 21 միլիոն եվրոյի ներդրում։ 2016 թվականի ընթացքում ընկերության առաջին եւ վերջին մամուլի ասուլիսն է։ Մենք աշխատում ենք շաբաթը 7 օր, շուրջօրյա, առանց հանգստյան օրերի։ Օրեցօր բարելավում ենք մեր աշխատանքը, քանի որ գնալով ավելի շատ բան ենք սովորում Հայաստանի մասին։ Միևնույն ժամանակ մենք դեռ հերո ենք կատարյալ լինելուց։ Ծառայություններ մատուցող կազմակերպությունները անընդհատ պետք է կատարելագործվեն։ Ընկերության ղեկավարությունը վստահեցնում է, երևանցիներին մտահոգող խնդիրներին լուծում տալու համար անում են ամեն ինչ։ Աղբանության խնդիրների հետ կապված յուրաքանչյուր դիմում բողոք մանրամասն ուսումնասիրում են։ Բաց են առաջարկների համար, հնարավորության դեպքում աղբամաններն էլ կտեղաշարժեն։ Ձնամաքրման աշխատանքներն էլ սկսել են տեղումների առաջին իսկ օրվանից։ 415 աշխատակիցներ ընդգրավված են մեր ձնամաքրման աշխատանքներին եւ ավելի քան 40-ից ավելի տեխնիկ մեքենա մեխանիզմ է աշխատում ձնամաքրման աշխատանքները իրականացնելու համար։ Ուզենամ նշել նաև, որ այդ ձնամաքրման աշխատանքները Երևան քաղաքում եւ փողոցներում, բակերում, մայթերում դադար չունենք մենք։ Ձնամաքրման ժամանակ առաջնայնությունը տրվում է հիմնական փողոցներին, դպրոցներին, հիվանդանոցներին եւ կառավարական շենքերին։ Ընկերության ղեկավարության խոսքով դա է պատճառը, որ մայթերն ամբողջությամբ մաքրված չեն։ Ջերմաստիճանը, խոնավությունը եւ մի շարք այլ գործոններ էլ խոչընդոտում են մաքրման աշխատանքներին։ Մեր աշխատակիցները մի քանի մայթեր մաքրել են, բայց ծառերի ձյունը թափվել է եւ նորից սառցակալել։ Իհարկե համաձայն եմ, կան մայթեր, որոնք չեն բացվել։ Ամեն ինչ կանենք դրանք մաքրելու համար։ 2017 թվականի հետ կապված ընկերությունը մեծ պլաններ ունի։ Զարգացնելու են տեխնիկական միջոցները, վերապատրաստելու են աշխատակիցներին, եթե հնարավոր լինի շահագործման կդնեն նոր աղբամաններ։ Քաղաքապետարանի հետ էլ բանակցություններ են ընթանում աղբի վերամշակում սկսելու համար։ Հավանականություն կա նաև, որ 2017-ին ընկերության գործունեությունը Երևանից բացի կծավալվի երկու այլ քաղաքներում։ Անահիտ Հովանիսյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։